Փորձեմ կարճ բացատրել ինչ է Leti Shops-ը։ Leti Shops-ը դի քեշբեք ծառայությունն է, որը կարող է վերադարձնել ձեր գումարների մի որոշ մասը օնլայն գնումներից հետո։ Այս պահին Leti Shops-ում զեղչեր են, так что շտապեք։ Բոլոր հղումները նկարագրության բաժնում է։ Հենց որ այս ենց անում եմ ցավում, հա։ Հա, դուր ջա ցավը բա։ Պետք է պուլսը ստուգեմ միած սпасել։ Nice. Hey, Damien! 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 Chi? Ես ապչասները ստեմ հլովորկցում։ Դու գնա սպրիչ բեր, ինչ ես սրան սիտը։ Որը, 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 Արունով թե Արուն կայնացնել։ Չէ, Արուն կայնացնելը։ Որտեվ հլը երկու հատ ոտ ունենք ու մի հատ գլուխ։ Վախարա, գլուխ չունենք էլ։ Պատրաստ ես։ Գնաց։ Կարևոր է ոտ ձեռները չկորցնենք։ Դավա, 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 դավա։ Սա։ Այլ մա ավելի հարմար կլնի իրան փուշ։ Ինչ կլնի, եթե մցնեմ ականջիդ մեջ ես մատը։ Լա, անցան գործի, բարև բոլորին, ձեր հետա դանչոն և ռազմիկը, և այսօր մենք կխաղանք սիմուլյատր խիրուրգը։ Լա, բարի գնեք, տնեք ինչ պտի անցնեց։ Հար, Դանել, որ ես կզասում եմ, պետք աբուչենի անցնենք, չլսար ինձի, հիմա ինչ ենք ստե անելու։ Արա, ես խնձորները խիակ կապած։ Գրուպավոր ռիժիմ ունեք։ Արլեսի, կեր։ Յա։ Միջես տրամ ինչ կաստը, տաք, ես ինչ արա։ Արա, բացեք դուրը։ Ես ինչ ես որ ես գծում արա։ Ուզում էի բաժակով տայ գլուխը ջարդեի։ Լավ, հլարի տնենք, ոնց ենք միասնում։ Ես ինչ է դանել, լնայի։ Հլարիստը, դանել, ստե պտի մտնես, արի։ Հավա գնացին։ Ես ինչ պարտալա արա, հետ վերև ենք ելնելու։ Արա, արա չէ։ Արա, այսուր մտա։ Սուր ենք էցում։ Արա, բայց մենք չենք ուզում։ Մաքսիմալ ժամանակ 60 սեկունդ։ Քես դու տալացի, սկս կյաշ։ Ունո բրոնչը սենյա։ Է, ես մնացի արա։ Ավջի դոնես կո մտար։ Ռազմիտես։ Ոնդա։ Так, так, спаси. Կրացա բուժի պացիենտին 10 րոպեում։ Արա, ուր ես մտա առանց շորը փոխելու։ Արի ստե, արա, ուր ես։ Շորը փոխի, արա, գործի անցի, ուր այդ տղեն։ Էս ի՞նչ։ Ախպեր, մտին ես, բացի։ Արա, բա շորերը, բացեք դուր, արա։ Ախպեր, կարտոշկեն ապրեք։ Ահա, սպասի, աշկը ստուգեն մի հատ։ Արա, 10 րոպեում պետք է այդ տղուն բուժենք, դու ասկա։ Ահա, հեսա կարտոշկեն։ Արա, կարտոշկեն ուրա։ Հեսա։ Ես արջուկ եմ քթե, սպասի արջուկին վերեմ։ Արա, էսի, էսի գիրքը, արա։ Արա, այն այն տղեն մեզ ընդ է սպասում, ա, տղա, ինչը։ Արա, ահա, գոյկեքը, էսի չէ, արա։ Արա, արա, դու ես ստե։ Ես տարական, արա, ինչ ես անում ստե։ Կռավաթը հետ։ Էլանք ստեց, արա ինչ, օ, պուլտ, էսի չէ։ Ախպեր, լրվել եմ, օգնեմ։ Մեզի հիմա պետք է այս դուքը բացել։ Էս արա, ստա, կտանք, կտանք, հետա, այս կարտոշկեն ա մեզի պետք։ Այս այս կարտոշկեն ա պետք։ Երկու ատա։ Մի հատա, մի հատա, էտի դ։ Ուր է, ուր է սա։ Արա, լրվել եմ։ Այս մորդուս գտար։ Հես աստե դրած էր այստը։ Դուր։ Եկալ։ Ախպեր, ես եմ լրվել։ Ահա, всё, ես ա, հելա, հելա։ Հելանք։ Արա, լավ է գտար, արա, տարականի նման մտել է։ Դավա, դավա, դավա։ Դզեց արա, դանել, մալադեց։ Դավա, դավա, դավա։ Օ, հես ա, օպերացիոնին։ Ուրա, ուրա։ Հիվանդին։ Հիվանդին։ Դակ, հես արա, Վարդան։ Չէ, մենք իրան կորցրինք։ Արա, Վարդան։ Գդիկ դու մի հատ։ Վարդան։ Վարդան, դու մեղավոր ես, դու մեղավոր ես։ Հանգիստ Պարքի Վարդան ջան։ Որտե՞ղ է ցավում։ Այ այստե ցավում, հա։ Իստու՞մ այստե ցավում։ Այ այ այստե։ Հենց որ այս ենց անում եմ ցավում, հա։ Հա, դուր ջա ցավում։ Պետք է պուլսը ստուգեմ մի հատ, սпасել։ Նայս։ Հես ապե։ Դամել, դամել։ Չի։ Չի։ Ես մոնստր եմ, չէ։ Արա, Արունը հոսում է, փագի, փագի Արուն, չկա, կպցրա, կլե։ Օ, արա դու գենի ես, Դանել։ Ես իսմոսա թևնա։ Մալադես Դանել։ Մենք փրկված ենք։ Սիրտն է պետք գտնել, ասես մի հատիկ սարքի մեջ։ Հեսա, ես գիտեմ, ես վախտին բժիշկ եմ եղել, ժողովուրդ այդ վիդեոն կարա կես աճանկյունում նայեք։ Իմ օպերացիաները։ Հեսա, հեսա, նայ իրազ։ Արի մի հատիկ սրսկենք, իրազ։ Արի իրան սրսկենք։ Չէ, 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 Դանել, ըստ է մի հատիկ սպրիշ կա, սխում ես, արոնահոսությունը կանգնում է, իսկ կա որ ավելի շատանում է։ Էս յա։ Ոնց որ դա նորմալ է։ 1640, 1600։ Արա ինքը շնչում է բաբշե։ Էս ոտը քեզ պետք է ախպեր։ Լավ, կատակ, վեգար։ Օ, հեսա շատանում առաս, հեսա։ Էդի ես ոտը փոկեցի, դրա համար է շատանում առնոս։ Այն սպասի, ահենա, տես էթում Արունը, так что դնում ենք տեղը։ Արա, արա դիր տեղը։ Սո, մենք հորա օպտներ ենք անում։ Գլուխը, արա գլուխը փոկվում է։ 6 րոպե դանել, ուր է սիրտը դրա։ Սպասի մի հատ Արունը վաստանալ դանել։ Ինչա, հլարիկ է սրսկել մի հատ դանել, տանկ ինչ կլինի։ Գրաս հլնայի եղավ Արունը։ Հլա դու նայի ասեմ։ Արի թե սիրտը գտնենք, արա։ Ահա, կանգնի հեսա սիրտը դեմը տա։
Ce așcatumare. Ara sirtă căti. Ara heta, ai sens ban pe tine ni sirtă. Dur bațeți, e sincer. Și cum te ghoste? O, dane. O, raz, cartăși ca am câte taza. Hesa, asta a pet kira sirtă din. Ara. Raz, raz. Hesa, danel sirtă. Câtelem cartăși ca am câte. Da, va, este ara et cartăși ca nari. Ara, du la vesor cartăși ca chez gât num. Et cartăși ca tari este de, hesa pati sirtă este. Ah, mi-a tiche sirt pati din encur tori. Va, care e sa eticanem. Ida sirtă la pet. Ida sirte vanenka. Ba singer opum chen kastsni. Ara ari esi spasi spasi eti chanir. Ara vota tegh dir. Aruna usale helbri tsara. Ara spanning. Ara. Ara spanning irar. Tazus lav. Lav norits. Ari lema la. Leiko gada. Ala mati. Ara ch zeros. Zeros zeros vanats tazir. Zeros. Ari ari ses neganeng tegane. Helen negatsi mikich. Aha. Ara mata. Zic, du-i leste? Nu-i te rubi vecec. Oh, pse, vai, Giartat sirt. N-ai, e brăuna. E grot seria. Că vor du-ți gătare în oră cartăcken. În smena eu. Aia este. Aia este cartăcken. Că vartuic gean bați du rumenking. Da, vai, arciuc, să hmi cănopken. Bobo waits you. Check the diagnostic scanner to see what's wrong. Oh, he linkna. Es mozgra inch gortsun ira phori mech. Ashkis bzhishkner kharnel en danel. Ara hopala, es inch es anum. Tugumei. Spasi mi atik tam khdikun. Shara, lav knatsa. Ara, ara spasi ara. Uchi puchi. Ari es mozga hanem mi at phori mechits. Kani ara. Spasi, spasi. Kani ara. Danel, yes en vaqt operatsia e anum. Kani ara. Aruna hosutsuna, Danel, mi atik sraski, sraski. La spasi tegh dnem. Etam berem ara. Sagh yes pti anem ara. Ha va, dushkure du es te esam. Ara gasra, aruna hosutsuna, sraskir? Ches sraski. Davay, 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 davay sraski. Mi-a tichel. Ara aveli shot ai tu, mi-a tichel. Enia, ies ghidei, ce urdu uriș bane zberile. Te ara gasra esa ca vari cheta esi. E zapceas ne răstem, hala vorcțum. Ies e noră vor operația e anum, palgar covei că trumes, boscornere. Es ce asta e animonță? Ara aruna e tu, mă, să răschi, să răschi. Ara tevă, ara tevă ce-am carum dânem tehe. Ara varia e tu, Daniel. Așchis lăgăva. Ara este tevă vor pocum, aruna o să-ți un aveli shot al nu. Ce-am carum căpțănem tehe? Căpți, ira tevă. Kangna sir lava. Mișt carum ei. Aha, căpțăreți și o tăzeți. Fahara. Lav, Daniel, e for tevă pocum, e să-l tehe mi dir, amena verciun că dănes. E zapceasnă este câți. Kailer, vapșe, mi-am camit hanei. E să că hanei mi-as. E o trope jamana cuneng. E să vă scornel na pet pokel. Dramar bana petk. Dramar dana ka petk. Che balgar ka, esen vak balgar kuvi anum. Ari ste Daniel, ste paest, paest na mer, ste inch ases ka, mati. Daniel aruna gnats, che. Ara vot na pokve vort. Ach, ara. Praval tavink. Es ankan votere, zernere sakh pokumenk Daniel. Usagh anumenk, eto tegnenk. Yerort anka, yerort orna uzumenk etran buzhenk. Che gmes chi stasum, eto menk tun eli. La, myus ora kagank. La, vaghe ka portsenk. Vartu-i menkeng. Du berdir kohkas, yes, du poki votera. Yeah, tu zansas, yes, met sistran. Yes, pokem votera. Che, du inzi lancet mancet dur. Da, kala arun chi kortsne. Hop, gnats, gnats! Ara gasra! So, aretsir, so, shat lav. Tak, mius zer. Es taza metoda, esi mezi universitetum en sovorasar. Spasi, spasi, le chem poki. Spasi, petka patrastvem miat. Kashi, kashi poki. Kashem, kashesi. Sărăscumem. Ara găsă să 700 al nelu, ara găsă da del ce? Să o corțăreți 700 ița vel. Mă artem tăcați unic. Că n-am ici răsit în sirem. A, gătiți ranov, ca n-am chirean arun îl tang. E tu ușa. E tipă ti duane ii ues arun iran tăi. Arten ușa, e ușa. Tu gâna spărici beri. Ce să n-am sirem. Vore, vore, vore. Arunov te arun cainas. Ce, arun cainas nele. Vorte vele ercu ad vot unen cu miat găluh. Vahara, găluh ce unen chel. Ara, sireți, sireți, bani gav. Poki, poki. Aaaah! Hop, so. Voter mânați. Deg mânați, kezi? Mi atic ca. Ercu votim păti herin. Davai. Ara, spasi, ima ce? Mi-amita, lu ce, Daniel, uș. Aha, so, dreți tegă, bați eti. O, aukneți, aukneți. Patrastez? Gnați. Care vor să vot zernele și corțile în cheta. Davai, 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 davai. So. Ai ma aveli harmar călnirea, puși. Ercu liter corțrățin. Spas să-i te-am mea ceaguși berem. O, e grot hard cast, dă-n lari zernele tlăva miat.
Անցնեն գործի։ Երևի պետք է սկսվում լավայն ներդը։ Արդեն ուշել է։ Ա, զուքարնա։ Ա, չէ։ Ասպեր այստեր են կարտաշկեն։ Ա, իր օֆիսնա։ Կարտաշկեն, հեսա։ Մեկը շատ տակը դանել նայելը։ Ա, եթե ա երևի սախ։ Արա ի՞նչ է խոսում, ասում է մի հավատացեք է սախ չկան։ Այստեղ էս միշտ դարակ կա ու մեջ աչք կա դանելը ստե։ Այդ երեցոր աչքի օպերացիալնի կհանենք։ Օ, էլի կարտաշկա գտա միած։ Իմ մոտ էլ է այդ նույն կարտաշկեն։ Լավ, ես ամեն կանցնենք դա։ Էս սրա սիրտն է պետք փոկել։ Արի, այդանք պահես, արի։ Որտե՞ղ է պահես։ Հա, դե։ Պրաշու։ Ահա։ Արա, հես են լանցետները, արա։ Բայց մեզի բալգարկա է պետք։ Ահա, լստելի պահես կա, հլա արի ստենանք։ Դռները առաջ են, յուղի առաջ չի բացվում։ Էս ի՞նչ ես յաշիկ։ Ահես, արա։ Ռազ։ Հլա։ Ի՞նչ ես գտա, արա, տապոր։ Տապոր։ Օ, ռազ բացեցի ես, վсё։ Դավայ, դավայ։ Գալիս եմ։ Տապորով մաշը սրիր է սրան։ Սաղ ջարդի, սաղ էդ ինչքան ոսկորկա ջարդի։ Արա ես սրանք չենք անե։ Արա ես արուն այթալու, վա, երաս շպրիցը։ Վի, պրծել են շպրիցները, դանել։ Շպրիցներն են պրծել, ինչից ես խաբար։ Ախ, արա։ Պաստորեն մենք գիտենք, որ շպրիցները վերջանում են։ Բարև, բարև, գիտենք, ես արդեն ոյորդ ուրնարա են կոմլը։ Հելանք մենք ժամանակ չունենք, վարդուի ոնց որ միշտ։ Ահա, չեմ մնաց, ես ասի մոռացել եմ սրանը։ Դա քելանք, քելանք։ Էս անկապորները վեր։ Պրոֆեսիոնալություն են կանում։ Ահա, էսա։ Չո, սաղ շպրիցները հանեցի ես։ Եսը։ Так, բերում եմ ըստ դնեմ, ես բոբի կողքնամ դնում։ Արա, այդ տղոնը բոբա։ Հա։ Արա, քի են մյուս ձեռը չի աշխատում էս սրանց։ Ջեբնա պրոստը դրե։ Էսի կրուտոյ բժիշկներից են։ Ահա, մենք այնքան լավն ենք, որ են երրորդ մասիվցիներից է։ Այս է երրորդ մասիվցին։ Պոդքասթս է ձեր բժիշկ։ Ոսկի դու ոնց գազ ինձ ասես շպրից բեր։ Արա հլա արուն չի կործրել ընդհանրապես, որտեվ մենք իրան ձեր չենք տվել։ Ինքը պետք է վախուց արդեն կործներ։ Դե որպեսի սիրտը կտրել, ես հիշում եմ, պետք է լանցետը վեկալել։ Սպասի մի անգամից վեկալեմ։ Դες լավա հիշա, թե չէ գալու ինքս դե հետո։ Գալա մի երկու հատ, հաստատ էս լանցետը այդ մի բան ըլնելու է։ Ես սկսում եմ կամացից։ Լավ օպերացիա է սանում։ Զրո է հլա։ Մոլադես։ Յուվելիրնի գործ եմ անում։ Դավա էս սասը պատրաստ եմ։ Նորմալ է հլա։ Դու քչարա աշխատի։ 2-8 րոպե ա մեզ մնում։ 7 արդեն։ Էս զիբիլները հանի էլի։ Ինչքան դուսը։ Չա։ Սա։ Օ՜։ Շպրիցը։ Արագասը, արագասը քանի այդում ա սաղ ինչ տենում ես փոքի։ Արա շպրիցը, ռա, շպրիցը ստե արագասը, ար։ Աունը։ Արա 500-ից ավելա չէ շպրիցը տանել։ Շպրիցը չեմ կարող եկալ։ Սա։ 1000 առաս։ Բախալա զադանյան պրավալինք տվե։ Նու այն զադանյան։ Լավ, ես սիրտը վերցնում եմ։ Կանի չես գա այտենց հեշտ վեկայս, լանցետ է պետք է դրա համար։ Օրա կորոցար։ Բայց սпасի իրա սիրտը ուրա։ Քեդ կարտաշկեն վերևնա, սիրտը դրիր ընդե, հա։ Ա դրել եմ մեջ արդեն։ Ռազ, արի, արի, վсё։ Դավայ թազա սիրտ, ռազ, թազա սիրտ, ման արի, որտե՞ղ է թազա սիրտ։ Так, так, օրա, էսի, էսա, խալա, ձե էսա գտա։ Օ, էսա։ Ա, էսի չէ, էսի բադրջանա, բադրջանա։ Արա ի՞նչ բադրջան, էսա թազա։ Ահա, բադրջան չի։ Սпасել։ Որս եկալ ըստեր, հա։ Այն մեջտեղը։ Կամ քեզ մտի թազա սիրտ տվեց, դավայ։ Օրս ի՞նչ ձեռն, օ, էս թազա ձեռ կա դանել։ Օ, դա։ Ինչ բուժավ է դի։ Հա։ Տարան արա, բայց թուքերը, մոքերը։ Դե իրանք իր հարցերը կլուծեն ընդե։ Սադանյան նարին ժողովուրդ, sense video ստացավ, եթե ձեր դուր եկավ էս խաղը, անպայման բաժորտը գրեք մեր ալիքներին, կիսվեք էս վիդեոով ձեր ընկերների հետ։ Դե ինչ, ձեր հետ էր ռազմիկը եւ դանչոն, որի ալիքի ուղումը կլինի կրկնության բաժնում։ Հաջողություն։ Հայկական մատ դանել։ Տնաշե։ Նայ, որ մի բան ասում ես, գալիս է sense։ Ինչ ասիր։ Դու դու վաշը չես ամանջում, դու արիստե, արի, արի։ Արիստե։ Ես մի բան եմ մտածել, մի բան, որ եթե հիմա սաղ սաբսկրայբեր լինես ալիքին, մենք կդառնանք 20000 պատմիշիկ։ Դու դա գիտես։ Հայգալիվուցկի ժպիտ 20000։ Բա 20000-ը վերնովես, ասում եմ, իղբ։